Ձախ հատված առաջի շարք։ Հինգերորդ ալիք, Կարինե Մանգասարյան։ Պարոն նախագահ, հարցս կարող է թվալ, որ ներքին տնտեսական իրավիճակին է վերաբերում, բայց քանի որ ատոմային էներգետիկա նաև այս պահին աշխարհում նաև ինքը աշխարհաքաղաքականություն է որոշում, ուզում եմ այս փուլում այս հարցը տալ։ Ինչպես գիտենք, կառավարությունը մտադիր է Հայաստանում այսպես ամերիկյան այդ ատոմային մոդուլային կայանների տեղադրում սկսել։ Փորձագետներն ասում են, որ դա անգամ Միացյալ Նահանգներում դեռ չի գործում եւ շատ խնդրահարույց է։ Դուք ինչպես եք գնահատում այս իշխանությունների մտադրությունը, որտեղ պատասխանի ժամանակ այդ մասին հայտարարեց։ Երբ ես ընտրվել եմ նախագահ, Հայաստանի Հանրապետությունը ուներ պարտավորություն ատոմակայանի փակման հետ կապված Եվրամիության հետ։ EBRD-ի հետ մի վարկ էր ստորագրվել ժամանակին, որի պայմաններից մեկը, ասենց գումար են տալիս Ռազդանի Պշեկի 5-րդ բլոկը կառուցելու համար եւ դրա դիմաց պետք է փակվեր ատոմակայանը։ Բավական ծանր բանակցություններ վարեցի մոտ 1-1.5 տարի եւ հրաժարվեցինք։ Նույնիսկ այն ժամանակ կոնսերվացիա ենք ենթարկել շինարարությունը 5-րդ բլոկի, ասել եմ այդ վարկի շարունակությունը մեզ պետք չի, կոնսերվացրել ենք այդ ծրագիրը, հետո Գազպրոմի միջոցով ավարտին հասցրել։ Ուրեմն ատոմակայան, այո, Հայաստանը պետք է ունենա ատոմակայան։ Հիմա խոսում են այդ ատոմակայանի ինչ որ նոր ատոմակայանի կառուցման մասին։ Ես առնվազն վերջին մի 20 տարին հա լսում եմ այդ խոսակցությունները։ Խոսում են մոդուլային, չէ, մոդուլային ինչ որ ատոմակայանների մասին։ Բացի Ռուսաստանից աշխարհում ոչ մի երկիր այսօր չունի մոդուլային աշխատող ատոմակայան։ Ուղղակի չկա։ Երբ որ սենց խելունք դեմքով ինչ որ ասում են փնտրում ենք, չգիտեմ ուր են գնում, Կանադա, Արգենտինա եւ այլ եւ այլ, ժողովուրդ ջան, չկա, այսօր չկա։ Կարող է 5 տարի հետո լինի, կարող։ Կա մի հատ ավելի էքսպերիմենտալ մի փոքր կայան Չինաստանում։ Այդ սա խոսակցությունները, ասես ասենք, թոս փչելու, ինչ որ անտուրաժ ստեղծելու, տպավորություն ստեղծելու մասին է, որ խոշոր, երկարատև, ասենց պրոյեկտների մասին ենք մտածում, Հայաստանի ապագան պայծառ է, դիվերսիֆիկացված եւ այլ եւ այլ։ Այսօր չկա։ Պարապ խոսակցություն է։ Միայն կրկնեմ, մոդուլային աշխատող կայան լիցենզավորված ունի Ռուսաստանը։ Բայց նպատակը էլի ատոմակայանը փակելու համար է, գործող ատոմակայանը։ Ենթադրում եմ, որ այո, սա է նպատակը։ Թուրքիան երկար-երկար տարիներ, նաև իմ նախագահության ժամանակ, միշտ այդ թեման օրակարգում պահում էր, ատոմակայանի փակման թեման։ Եւ չեմ բացառում, որ սա նաև հերթական այսպես պահանջի